Չեմ ուզում այդ կամպատմական դետալների մեջ մտնեմ, որտեղ ամեն մի գնահատական, ամեն մի փուլի գնահատական կատարված։ Պրոբլեմը նա է, որ դուք հիմա որպես գործող իշխանություն այդ ամենի մասին ձեր ներկայացված սցենարով, հա, ասենք, որտեղ ձեր ներկայացված սցենարը իրականությունից, ամենայն դեպքում ուսումնասիրած իրականությունից, իմ պատկերացրած եւ իմ տեսած փաստագրված իրականությունից շատ հեռու է, բայց եթե ընդունենք, որ ձեր ներկայագրվածը իրականություն է, ապա ինչ եք անում դուք հիմա։ Դուք փաստացի 16 թվականի ապրիլյան պատերազմի ադրբեջանական ձախողումը եւ դրա հիման վրա ստացած Սանկտ-Պետերբուրգի եւ մի շարք այլ կենտրոններից պարտադրված արդեն Ադրբեջանի գործողությունները ցալում դնում եք մի կողմ, գալիս եք հեղափոխության իշխանությունը վերցնում եք, հայտարարում եք, որ Հայաստանը երբեք միակողմանի զիջումների չի գնալու, Հայաստանը երբեք չի հանձնելու Արցախը, Հայաստանը երբեք Արցախի ժողովրդին անտեր չի թողելու, ես ժողովրդական լեզվով ասում եմ, ես ամենը նաև պատշաճ ձևակերպումներով։ Գալիս եք իշխանության, մերժում եք բոլոր բանակցային գործընթացները, երկիրը ներքաշում եք պատերազմի մեջ, պարտվում եք պատերազմը, շարունակում եք պատերազմից հետո հանդես գալ հրապարակային հայտարարություններով, որ դուք հետևողականորեն ընդդիմությունից ավելի զիլ ձևով հայտարարում եք, որ դեօկուպացնելու եք Շուշին ու Հադրութը, որ ազատագրելու եք Արցախը, դրանից հետո բերում հասնում եք երկիրը այս վիճակին, հիմա պատտվում մեղադրում եք միջև ձեր իշխանության ներված ժողովրդին։ Եթե լավ լիներ այդ իշխանությունները, դուք ինչ գործնեիք իշխանությամբ, պարոն Ալեքսեյան։ Բայց պարզվում է, որ դուք ավելի վատն եք, քան երբևէ Հայաստանի որևէ իշխանություն։ Եվ վերջին խոսքս, երբ որ դուք խոսում եք ընդհանուր պետության կամ չգիտեմ դե ինչ որ տարածքների փոխանակման եւ այլ անիրական, ոչ տրամաբանությունից դուրս փաստերի վկայակոչումներ եք անում, ափսոս գնաց, այդ չի ստացվում, որ ներկայացնի դա։ Այն ամենայնիվ ավարտում եմ եզրափակիչ։ Ի վերջո ժառանգականության հարց կա, ինչ էր թողնվել ձեր իշխանությանը բանակցային գործընթացում, թողնվել էին այն սկզբունքները, որտեղ կարմիր թելով անցնում էր Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի միջազգային ճանաչման մեխանիզմ, միակ վիճահարույց կողմը ժամկետի հարցն էր, եւ որը Ադրբեջանը փորձելով պատրվակ բերել անդադ ձգձգում էր, եւ ձեր իշխանությունը փոխանակ այստեղ կոնկրետ քայլեր իրականացներ, գնացիք դուք արկածախնդրության, իսկ այլ դրսևորումները ժամանակը ցույց կտա, երբ որ իշխանափոխություն լինի։